Միջանցքը փակվելուց ի վեր Արցախում ծնվել է 110 երեխա, 100-ը Ստեփանակերտում, 6-ը Մարտունիում եւ 4-ը Մարտակերտում։ Իսկ հիմա այս դեպքը հաղթահարենք, առօրյա կյանքին կանցնենք։ Բլոկադայի ընթացքում երեխաներն են, որ մեզ ուժ են տալիս, հույս են տալիս։ Առողջապահության նախարարությունում արդեն 2023-ի առաջին շաբաթվա ծնունդների ցուցանիշներն են ամբողջացնում։ Հունվարի 1-ից առ այսօր ընդհանուր քանակով ծնվել են 43 երեխաներ, այդ 43 երեխաներից 40-ը քաղաք Ստեփանակերտի ծննդատանը, 2-ը Մարտունիում և 1-ը Մարտակերտի շրջանում։ 2022 թվականի ընթացքում Արցախի բուժհաստատություններում լույս աշխարհը եկել 1623 երեխա, որից 1429-ը Ստեփանակերտի ծննդատանը, 124-ը Մարտակերտում և 70-ը Մարտունիում։ Արտամարմնային բեղմնավորման ճանապարհով ծնվել են 17 բալիկներ, որոնցից 3-ը զույգեր են։ Երեխաները ծնվել են ծննդատանը քաղաք Ստեփանակերտի, իսկ մեկ երեխա ծնվել է Մարտակերտի շրջանային բուժմիավորումում։ Եվս 43 երեխա Հայաստանի Հանրապետության բուժհաստատություններում է ծնվել, նրանք այժմ ապրում են Արցախում։ Արցախի Հանրապետության ընդհանուր ծնելիությունը կազմում է 1666 երեխա։ Ունենք 15 զույգ երեխաների ծնունդ, բոլորն էլ արձանագրվել են քաղաք Ստեփանակերտի ծննդատանը, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ ծնունդների քանակի աճ ունենք արձանագրված, մոտավորապես 160 երեխայով ավելի։ Արցախում ծնունդների թվի աճի միտումը 2020-ից հետո դանդաղ, բայց տեսանելի վերականգնվում է։ Դա նաև հանրության ընդհանուր տրամադրությունն է ամբողջացնում։ Կյանքը շարունակվում է, արցախցին երբեք չի հուսահատվել, չի էլ հուսահատվելու։ Բոլոր բուժհիմնարկներում աշխատանքը նորմալ ընթանում է, դա աստված միայն ընտանիքներում մանկան ճիչ լցվի։ Արցախում գործող բոլոր բուժհիմնարկների պես Ստեփանակերտի մոր և մանկան առողջության պահպանման կենտրոնը եւս շրջափակման հետևանքով դժվար կացության մեջ է հայտնվել։ Անցել են խիստ խնայողական ռեժիմի, ցակող խնդիրների մեծ մասը փորձում են լուծել սեփական ուժերով, հիվանդների տեղափոխման հետ կապված բարդությունները հաշվի առնելով։